Ուրեմն սերեկվանից նայում եմ այս Facebook-ը, որոշ անբարոյականներ ու անբարոյականի թուլեք, ծակները ճղում են ավել պակաս բաներ հաչալով, ծակները ճղում են, թե Մարտունը խի չի միանում Վարդան Ղուկասյանին։ Հիմա ուզում եմ մի հատ հիշացնեմ, որ այս անբարոյականի թուլեքը դուք անբարոյականի թուլ եք։ 18 թվին էլ այդ նույն ձևի ձեր ծակը ճղում էիք, որ հանրապետականները այդքան քվեարկեն Նիկոլի օգտին։ Ու հիմա մեղադրում եք հանրապետականներին, թե խի քվեարկեցին։ Վաղը չէ մյուս օրը, որ Վարդան Ղուկասյանը հանկարծ չարդարացրեց ձեր սպասումները, անձնական սպասումները պիտում։ Ասենք, օրինակ, կամ օրինակ, գնաց, հենց իմանանք Վարդան Ղուկասյանը վաղը չէ մյուս օրը գնաց, միացավ Նիկոլին, օրինակ եմ ասում։ Այ դուք մեղադրելու եք ոչ թե մենակ Մարտունին, այլ հանրապետականին ու Սերժ Սարգսյանին, ասել եք, էսում բերեց Սերժը։ Հիմա մի հատ կողմնորոշվեք, անբարոյականի թուլ եք։ Դուք եք բերում Վարդան Ղուկասյանին, թե հանրապետական ու Սերժ Սարգսյանը, որ վաղը չէ մյուս օրը ավել պակաս չէ հաչակ նորից, որ հանկարծ, ասենք թե վաղը չէ մյուս օրը Վարդան Ղուկասյանը գնա միանա Նիկոլ Փաշինյանին, օրինակ, մի հատ սենց տեսականորեն օրինակ եմ բերում։ Վաղը չէ մյուս օրը որևիցե մեկը հանկարծ չկանգնի ասի, որ Սերժ էս ամեն ինչ արեց, խի քվեարկեցիք, չքվեարկեցիք, թող չանցներ։ Սարիկը փառք էր։ Հասկացաք, այ նման կարգի անբարոյականի թուլ եք դուք։ Մի հատ կողմնորոշվեք դե հիմա, անբարոյականի թուլ եք։ Դուք եք բերում Վարդան Ղուկասյանին, թե Սերժ Սարգսյանն ու հանրապետականներն են բերում կամ Մարտունն է բերում։